Մենք ուղիղ եթերում ենք, ինչպես խոստացել է իմ հյուրն է վերլուծաբան միջազգայնագետ Հայկ Նահապետյանը, բարև ձեզ պարոն Նահապետյան, շնորհակալ եմ որ ընդունեցիք իմ հրավերը, երկու թեմայի մասին ենք հատկապես խոսելու, բանտարկյալների եւ Ղազախստանի դեպքերի շատ հետաքրքիր է լսել ձեր կարծիքը, բայց ես կուզենայի, չգիտեմ, ձեր կարծիքը ինչպես կուզենայի սկսել այդ բանտարկյալների թեմայից, ինչու որտեղ շատ ինֆորմացված եք դուք գրեթե ամեն օր եթերում եւ պարոն Իսագուլյանի հետ եթերում, իսկ պարոն Իսագուլյանը որ բացառիկ ինֆորմացիայի հետ տիրապետում հայտնի է։ Առնվազն 4 նախ ես այստեղ արդեն շատ հաճախ ասել եմ, այդ ձերբակալությունից հետո, որ այն բացառիկ գործիչն է եղել, որ այս իշխանապողությունից հետո, ասֆալտից քերած այս թափթփուկների իշխանության գալուց հետո թերևս առաջիններից էր, որ խիզախեց եւ համարձակվեց հրապարակային հայտարարելով, որ եկել է մի ուժ, որ հանձնելու է երկիրը Արցախը եւ Թուրքին բերելու է Հայաստան։ Ընդ որում անվախ կերպով, եթե հիշում եք այդ օրերին, գրեթե բոլորը վախեցած սարսափած էին եւ անկյուն էին փնտրում, դե գիտեք ինչ տերոր էր բոլորի նկատմամբ պատիրում, բայց ինքը այդ բացառիկներից էր, որ համարձակվեց եւ պայքարի դուրս եկավ։ Բացի այդ, բոլորը վախենում էին, երբ որ ձերբակալում էին Մամեր Գրիգորյանին, ձերբակալում էին նախագահին, այն բացառիկներից էր, որ էլի խիզախեց, կանգնեց եւ պաշտպանեց։ Ընդ որում, պարոն Իսագուլյանը նաեւ առաջինն էր եղել, որ հենց նախագահային նիստերին ասել էր, որ ձեզ ձերբակալելու էին, այսինքն անգամ այդպես ինֆորմացիա ուներ, որ ինչ նպատակ են հետապնդում եւ մեր առանձնազրույցներում հրապարակային ասում էր, սա աշխարհաքաղաքական հարց է, այնինչ որ չստացեց 2008 թվականին նրանք ովքեր որ թույլ չտվեցին, որ թրքապատակները թուրք գա Հայաստան, կոնկրետ հենց այդ մարդկանց հարցերը պիտի լուծեն, առաջին հերթին բնականաբար նկատի ուներ նախագահին Ռոբերտ Քոչարյանին եւ երկրապահի հարցերը պիտի լուծեն, հետո մյուսների հարցերը պիտի լուծեն։ Ինչի մասին որ խոսում էր իրականում այդպես էլ եղավ։ Թիրախավորել էին Արցախը, թիրախավորել էին Արցախի նախագահին, էլի ամեն կերպ պաշտպանեց, ոսկե ջան Պակոս Սահակյանի մասին էր, իսկ պատերազմի օրերին պատերազմից հետո երկու մարդ ընդհանրապես գտնվել, մեկը Մովսես Հակոբյան, թող ոչ մեկ մեծ չխոսի եւ ասի մենք էսպես համարձակվեցինք, հա պատերազմի ժամանակ երկու անձ Դավիթ Շահնազարյան եւ Վազգեն Մանուկյան, որ համարձակեցին խիզախեցին այս կապիկությունից, այս երեսպաշտությունից դուրս հայտարարեցին, որ պետք է մենք ազատվենք Նիկոլից, հակառակ դեպքում մենք հանձնելու ենք հայրենիքը, այդ երկուսն են եղել։ Իսկ պատերազմից հետո Մովսես Հակոբյանը իմ հարթակում է եղել, համար այսպես ես հստակ ասում եմ, իմ հարթակում եկավ եւ դետալային նկարագրեց, թե ինչ դավաճանական բան է տեղի ունեցել մինչև պատերազմ եւ պատերազմի ժամանակ, իսկ առհասարակ պատերազմում տեղի ունեցած այլանդակությունները պայթեցրեց ուղղակի Գառնիկ Իսագուլյանը։ Այն է, որ բունկերում է որոշվել շատ բաներ, որ դավաճանական ինչ այլանդակ պլան է իրագործվել, որ Աննա Հակոբյանը, Սամվել Բաբայանի, Ջալալի հետ միասին ինչ դավադիր պլաններ են իրականացրել եւ իրագործել, բացի այդ ինքը բացահայտեց, որ կեղծ անձնագրեր են տպվել, ինքը բացահայտեց, որ Շուշիից բանկից ինչ գումարներ են դուրս հանել ու միջոցով, ինքը բացահայտեց, թե ԱԱԾ նախկին ղեկավարի ժամանակվա ինչ մութ գործերի մեջ է եղել եւ միջև վերջին բաներ հրապարակային պարոն Իսագուլյանը այդ հարցերը դնում էր սեղանին, պատասխաներ ակնկալում եւ բացի այդ այլ տիրույթներ փորձեց մտնել, թերևս դրա համար էլ այս թրքապատակները չներեցին իրեն, այն է ինքը պայթեցրեց այն թեման, որ այս իշխանության կարկառուն ներկայացուցիչները 2016-17 թվականից 18 թվականից կապի եւ գործարքի մեջ են եղել Թուրքիայի հետ, գումարներ են մտել Հայաստան, 46 միլիոնի մասին էր, հետո 100 միլիոնի մասին էր, շատ աղմկահարույց բացահայտումներ արեց, այդտեղ ինչ-որ անուններ կոնկրետ շոշափեց, ում միջոցով է դա կազմակերպել, ինչպես է կազմակերպել, ինչ գործակալական ցանց է եղել, եւ ահա այս ամեն ինչը չներվեց պարոն Իսագուլյանին, ես կարծում եմ այս ամեն ինչը ժամանակավոր է, ինքը ամուր մարդ է, առաջին անգամ չի, որ այսպիսի բաներով անցնում է, այն իրաց հեշական մեծ պապաներն են ժամանակին թիրախավորել պարոն Իսագուլյանին, սա առաջին անգամ չի, երկրորդ անգամն է, մենք գիտեք, որ 90-ականներն են ինչ հարվածի տակ եղել, փախուստի մեջ է եղել պարոն Իսագուլյանը, հիմա եւս։ Ես կարծում եմ երկուքը, դուք հիմա ավելի բաց բան
փաստեր կներկայացնեք, որտեղ վերջին ելույթներն միասին է եղել, դուք եք խոսել, շատ ավելի կոնկրետիկա կմտցնենք սրա մեջ։ Ես գիտեմ, որ ձեր եթերում շատ խոսել են, բայց մենք այլ լսարան ունենք, ես կխնդրեի, որ մեր լսարանի համար ներկայացնեք։ Ես կարծում եմ երկու կարևոր բանի համար, որ ինքը պայթեցրեց բունկերում տեղի ունեցածը, եւ երկրորդ, որ ինքը պայթեցրեց այն, որ գործարքի մեջ են եղել Թուրքիայի հետ ֆինանսական գործարքի մեջ եղել, ինչպես է վաճառվել հայրենիքը, Արցախը եւ Հայաստանը։ Եթե այս երկուսն է, թե ավելի բան եք բացահայտելու, խնդրեմ պարոն Ալբերտյան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Քաղաքատարկյալների պահով ճիշտ է, այսօր դուք Գառնիկ Իսագուլյանից սկսեցիք, իշխանությունը գնահատում է այսպես. ինչ խավեր, ինչ շերտեր իր համար առնկայական վտանգ են ներկայացնում։ Կան մարդիկ, որոնք իրազեկ են, ավելին քան շարքային քաղաքացին, կարողանում են այդ իրենց տիրապետած տեղեկատվությունը ճիշտ վերլուծել, ճիշտ հետևություններ անել։ Եվ դա դեռ բավարար չէ, այդ մարդիկ ունեն քաջություն նաև հանրային դաշտում այդ իրենց իմացածը հրապարակային ասել։ Ուրեմն Գառնիկ Իսագուլյանին մենք դասում ենք այդ կարգի մարդկանց շարքին։ Նա իշխանության համար խնդրահարույց է, որտեղ բական իրազեկված է, ունի ընկերներ, որոնց հետ պարբերաբար մասնագիտական խորհրդանիշներ է անցկացնում եւ այն գնահատականները, որ հրապարակային բարձրացնում է, դա կոլեկտիվ աշխատանքի արդյունք է։ Մենք Գառնիկ Իսագուլյանն չի։ Եվ այդ առումով, այո, Գառնիկ Իսագուլյանի տեսակը որպես իմացող, վերլուծող, գնահատող եւ բարձրացնող անձ պետք է փակված լինի։ Հիմա իր փոխարեն կամ իր հետ կարող են նաեւ լինել այդ խավից, այդ շերտից այլոք։ Հիմա կոնկրետ մեկին վերցրել են, գտել են, որ ամենա այսպես դրոշ առաջին բարձովը այդ խավի այդ ոլորտի մեջ Իսագուլյանն է։ Կա այլ խավ, օրինակ Գորիսում եթե ինչ-որ տարածքներ պետք է տրվեր Էսկամեն հիմնավորումներով ադրբեջանցիներին, ապա խանգարող գործոնները կոնկրետ Սյունիքի ասենք ինքնապաշտպանական ջոկատների հրամանատարներ եւ այդ հրամանատարները 4-5 անց մինչև վերջերս ձերբակալված էին եւ նրանցից ամենա այսպես ասենք երիտասարդների մեջ վական հերինակություն ունեցող անձը Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյան ձերբակալված է։ Այսինքն Արուշը այն մարդկանց խավին է պատկանում, որոնք որեցը ձևով չսակարկելու հայնիկից թեկուզ մեկ թիզ հող ճշտամու տալ։ Այսինքն ինքը կանգնելու է, իր տղաները կանգնելու են եւ ընդ որում քանի որ ունեն կամային բարձր որակներ, զենքին տիրապետում են, կազմակերպված են, դա իշխանության համար խնդրեմ է։ Այս երկրորդ խավը։ Կա երրորդ խավ, երրորդ շերտ, որտեղ իշխանությունը գնահատում է, որ նախկիններին խեղճացնելու համար պետք է նախկիններից ձերբակալել մարդկանց, որոնք այս կամ այն ձևով կեցված են դրսևորել ներկա իշխանությունների հետ։ Օրինակ դա Վանաձորի նախկին քաղաքապետն է Մամիկոն Ասլանյան եւ Քասախի համայնքապետը Աննա Մկրտչյանի հայրը, որոնք քաջություն ունեցան այս իշխանությունների դեմ ընտրությունների ժամանակ եւ պայքարել եւ ինչ-որտեղ հաղթանակ տանել եւ այլն։ Այսինքն այդ խավից եւս ներկայացուցիչներ ձերբակալված են։ Չզոքացնելով այդ երկուսին իշխանությունները նաև բոլոր նրանց ովքեր որ իրենց ճանապարհին կարող է հետևեն, իրենց արարքներին, ինքը զգուշացում է տալիս։ Կա մեկ այլ խավ, որտեղ եթե հեղափոխական տրամադրություններ այնուամենայնիվ իրական հեղափոխական ճիշտ այս իշխանության բռնազավթացներից իշխանությունը վերցնել է ազատագրելը, սկզբունքորեն չի բացառում նաև իր մեջ փողոցային պայքարի էլեմենտներ։ Այսինքն երիտասարդներ, որոնք այո, կանգնեն չեն վախենա ոչ ոստիկանի մահակի հարվածից, ոչ բանտարկությունից եւ այլն, այդ երիտասարդների մեջ եւս որոշակի վախի ներարկում ունեն, դրանցից Նարեկ Մաթաշյան, որը նոյեմբերի 9-ին, եթե հիշում եք, ստորագրումից հետո առաջիններից մեկն էր եւ ինչ հետել եւ դրանից հետո էր, որ իշխանությունների նկատմամբ բավականին կոշտ կեցվածք ունի, չի նահանջում սկզբունքային եւ այլն։ Այսինքն իշխանությունները իրենք հստակ որդեգրել են քաղաքականություն, բոլոր խավերից ընտրում են մարդկանց եւ ապօրինի ձևով, ասենք Գառնիկի ձերբակալությունը նույնիսկ ասենք այնքան ապօրինի է, որ հաճախ դատավորները, դատախազները, քննիչները իրենք վատ են զգում այդ գործի շրջանակները ինչ որ հարցեր տան։ Էլ չեմ ասում, ասենք որ Գառնիկ Իսագուլյանն ու Բարաշենի ուրեմն Նուբարաշեն տեղափոխեցինք քրեակատարողական հիմնարկ Վարդաշենից, ընդհանուր Վարդաշենում գտնվում են ժամանակավորապես եւ
մշտական, ասենք, նրանք ովքեր ուսադիր են գրել, տարբեր կառույցներ ներկայացուցիչ, իրենք տեղափոխեցին Նուբարաշին, որի հիմքերը առ այսօր չեն էլ բարձրացան, կարող է ձևական ինչ-որ բան գրել, ենթադրենք, ասենք, չգիտեմ ինչի համար, տեղ չկա եւ այլն, բայց փաստը մնում է փաստ, որ տեղափոխեցին, որոնք ըստ մարդիկ նաեւ սազիստ են։ Ես չգիտեմ այդ հրամաները ով ատարն ու կարելի է ենթադրել թե ապացուցողական հիմք Մի չկա։ քանի օր շարունակ սառնամանիքի մեջ են պահել պարոն Իսագուլյանին, մեծ աղմուկից հետո միայն 2 օր էլ արդեն չի սնվել հացը, հաց չի կերել։ Դե ինքը իրենց տված հացից հրաժարվել է, հա։ Եվ շատ երևի կարծում ճիշտ էլ անել, որտեղ այս ակնհայտ ապօրինությունները միտում կար։ Նաև սկզբունքորեն մարդ հասկանում է, որ իր կյանքին կարող է նաև վտանգը սպառնալ։ Այդ տեղափոխել են Նուբարաշեն, այս մարդիկի վիճակի Կարանցին տեղափոխել են մի ջերուցման սալիկ այդը փչացած եւ մարդ առանց հնարավորությունների սալիկ դիվերանորոգել այդ սառնամանիք մեջ։ Իհարկե աղմուկից հետո վականի եւ Արտադատության նախարար եւ մարդու իրավունքների պաշտպան եւ քրեակատարողական հիմնարկների վարչապետ բոլորը խառնվեցին, հիմա վիճակը նորմալ է։ Բայց սա այն մանրուք դետալներից է, որտեղ իշխանությունների համար էական չի, մի հոգի, երկու հոգի վատ կմնա, լավ կմնա։ Ինքը խնդիր ա դրել իշխանություն պայելու համար, եթե մարդը տարբեր ուժային կենտրոնների հետ գնում է գործարքի սակարկելու հայնիկից ինչ-որ բաներ տալու, ապա սովորական շարքային մեկ քաղաքացին 5-6 հազար զոհը, այսքան գերեվարվածները ինչ են, այսինքն մենք եկեք նրանք ովքեր որ այս գործողությունները կատարում են սթափ հառակական գնահատենք իրենց կարմիր գծերը միջև որտեղ մենք իրենց փորձում ենք գնահատել մեր բարոյական արժեհամակարգի տիրույթում եւ հաճախ սխալվում ենք այդպես չի իրենց պետք է գնահատել այն իրողությունների պայմաններում որտեղ իրենք գործ են անում իրենց կարմիր գծերը մեր կարմիր գծերը չի մեր մոտ եւ ասենք արդարության մաքրության ամոթի երկուհատության ասենք նվիրումի արժեքներ, որը որ մենք մեր ընտանիքներից դասիրակել ենք կրթությամբ մեզ փոխանցվել է քրիստոնեական արժեհամակարգով, դա մի աշխարհ է։ Այն ինչ որ հիմա իրենք են անում, ես պարբերաբար ասում եմ, ովքեր ում են բերել իշխանության։ Իրական որից է մեկին կարծում եմ այսօր քիչ թե շատ մտածող մարդկանց համար պարզ է որ Փաշյան Նիկոլը չի բերել իշխանության, իրանց իշխանությունը տրվել է։ Իրենց բերել են իշխանության։ Եթե ուշադիր նայենք իրեն եւ իր շրջապատի անձանց բարոյական նկարագիրը անցած ճանապարհը կենսագրությունը շատ մոտ են, այո, շատ մոտ են։ Գրեթե պատահական մարդ չկա։ Այո, շատ մոտ են եւ այդ մարդիկ են, որոնք կառավարել են, նրանց կողմից ովքեր որ բերել են։ Այնքան խոցելի տեղեր որ իրանք ունեն, դրա մասին բազմիցս տարբեր հարթակներից, տարբեր մասնագետների իրազեկ մարդկանց կողմից բարձրացվել է։ Եվ հետաբար այդ մարդիկ ունեն այլ կարմիր գծեր, որոնց իրենք չեն ասել, կարծում իրենց համար կարմիր գիծ գոյություն չունի։ Իրենք մտածում են ամեն ինչ կարելի է, ամեն ինչ։ Մենք ասում ենք ոնց կարելի է ասենք հայնիկին դավաճանել, ոնց կարելի է հայնիկի ցող տալ, ոնց կարելի է գերու հաշվին առևտուր անել։ Այսինքն մենք մեր բարոյական նկարագիրը կարմիր գծեր դնում ենք, հետո մի պահ վատ ենք զգում թե ինչու իշխանությունը այս կամ այն քայլը արեց։ Որտեղ իր համար կարմիր գիծ գոյություն չունի, կամ մեր կարմիր գիծը վերջին կարմիր գիծն է։ Իսկ մեր մոտ մինչև այդտեղ հասնելը մենք տասնյակներով ինչ որ սահմաններ դանցնենք, որը որ չենք էլ ուզում անցնել։ Հետևաբար համարժեքտի գնահատել, թե ովքեր են այսօր իշխանության, ինչ խնդիրներ են լուծում, աշխարհակաղակական որ ուժային կենտրոններ են իրենց բերել եւ իրենց միջոցով ինչ խնդիրներ են լուծում։ Իդեպ այդ process-ները հետխորհրդային տարածքի, որտեղ որ գործընթացները գնաց, եղավ 14-ին Ուկրաինայում, դրանից առաջ Վրաստանում, Հայաստանում, հիմա Ղազախստանում, նույն ուժերը, նույն խնդիրները, ուղղակի այդ երկրի վրա նրանք ովքեր որ Ղազախստանում հայտնի դեպքերը սկսեցին, այդպես սահուն փորձ են կացնել։ Մինչև դա ես այնօր ձեր կարծիքով կոնկրետ որ փաստերն են, որ այսպես ես ճիշտ նկատեցի, որ բունկերի թեման է եւ Թուրքիայից գումարներ, գործարքներ, այդ թեման է, որ պարոն Իսագուլյանին Ես կարծում եմ բուն պատճառը։ Իհարկե դրա մասին ինֆորմացիա կա փոխանցելու նաեւ մեր լսարանին, ինչի բուն պատճառը, որտեղ որ Գավրիկ Իսագուլյանը ընդհանուր առաջին դրա մասին բարձրացրեց, ուրեմն Թուրքիայից կներեք Ադրբեջանից Հայաստան եւ հետո նաեւ Թուրքիայից բանկային փոխանցումներ, բավականին գումար։ Հիմա այս պահին մոտ 211 միլիոն դոլարի մասն է խոսքը գնում։ Երբ որ Հայաստան-Ադրբեջան հարաբերություն չկա, մի բանկային համակարգից ուղղակիորեն փոխանցում բնականաբար հարց առաջանում։ Եթե Թուրքիայից Հայաստան անգամ փոխանցումներ լինում են, Հայաստանի հազարավոր քաղաքացիներ այսօր
ապրում եւ աշխատում են Թուրքիայում, սա փաստ է։ Չունենալով Թուրքիայի դիվանագիտական հարաբերություն, բայց այնուամենայնիվ կա իրողություն, որ մի քանի տասնյակ հազար միգուցե հայեր աշխատում են Թուրքիայում։ Եվ բնականաբար Թուրքիայում Հայաստանի քաղաքացիները աշխատանքից ստացած եկամտի մի մասը փոխանցում են Հայաստան, ասենք իրենց հարազատներին։ Բանկային փոխանցումներ կան աշխատում, բայց Ադրբեջանի պահով Ադրբեջանից Հայաստան դա абսուրդ է։ Եվ մինչև իշխանության գալը այդ իրողությունն եղել է Գառնիկ Իսագոյանը դրա մասին բարձրաձայնել։ Նաև իշխանության եղած ժամանակը Ադրբեջանը, իսկ եթե մենք Ադրբեջանի հետ որևիցե կապ չունենք, ոչ դիվանագիտական, ոչ տնտեսական, ոչ առևտրային, ոչ բանկային, ոչ ֆինանսական, որից դու հարաբերություն չունես, ոնց ինչի հիման վրա։ Իսկ ընդ որում այդ բանկային փոխանցումները այնպես է, որ սեֆի մեջ դնել փակելը դա ժամանակավորապես է, ինչ որ մի պահ հետո բացվելու է դա։ Դա հնարավոր չի, որտեղ այն ինչ որ փոխանցումը արվում է, դա միջազգային, ասենք, SWIFT համակարգով է։ Այդ բոլորը ֆիքսված է։ Վաղ-թյուշ գալու է հարցերն առաջանալու։ Ինչի համար է գումարը փոխանցվել։ Բիզնեսս արել, ով է փոխանցել, ով է ստացել, այս ստացած գումարը ոնց է ծախսվել եւ այլն։ Կարծում առաջինը դա է, այո, դա ինքը խոսում փաստ է, որպեսզի երևա, որ Հայաստանի իշխանությունը այս կամ այնձով Ադրբեջանի իշխանությունը որոշակի ֆինանսական հարաբերություններ ունեն։ Ենթադրություններ կարող են կանել, ընդ որում մեր ենթադրությունը իրականության կարող է շատ մոտ լինի, բայց դա փաստական չի։ Կգա պահ այդ փաստերը հաստատ ջերես դուրս կգա։ Եվ երկրորդ Գառնիկ Իսագոյանը եզակիներից մեկն էր, որը փաստական առումով ապացուցեց, ասեց, որ պատերազմի 44-օրյա պատերազմի վարումը իրականում չի եղել Հայաստանի Հանրապետությունից։ Արցախի ինքնապաշտպանական ուժերը այս կամ այն ձևով, այսպես ասենք, մեր զինված ուժերի հետ համագործակցային դաշտում էին։ Այս ավել փակակցել նույնիսկ այսօր չբացել։ Այսինքն Հայաստանը այդ առումով մեկուսացված է եղել այն գործողություններից, որ եղել է Արցախում։ Ովքեր են Արցախում որոշումներ կայացրել։ Ինչ տարածքում է տեղի ունեցել։ Այդ տարածքում արդյոք մարդիկ իրավունք ունեցել են մուտք ու ելք գործել։ Օրինակ, այդտեղ գաղտնիության ամենաբարձր աստիճան ունեցող մարդը, որը որ անվտանգություն ստորագրություն է տալիս, միայն ինքը իրավունք ունի, ընդ որում ոչ բոլորնանք, ովքեր իրավունք ունեն այդ գաղտնիության գրիֆը ունենալ, բայց այդտեղ չմտնել, իրավունք չկա։ Մտել են քաղաքացիական անձիկ, որում այդ տարածքում, այդ բունկեր կոչվածում ռազմական որոշումներ կայացնելու վայրն քննարկել են իրազեկված փաստերի հիման վրա քարտեզի վրա որոշումները կայացել եւ համապատասխան հրամաններ արձակվել զինանձնակազմին։ Ինչ գործ ունեն քաղաքացիական անձինք այդտեղ, որոնք իրավունք չեն ունեցել այդտեղ։ Աննա Հակոբյանի մասին է։ Ոչ միայն Աննա, այնտեղ առնվազն 7-8 անձ են եղել, որոնք իրավունք չեն ունեցել այդտեղ մտնել։ Օրինակ ասենք ազգային ժողովի ներկայացուցիչներ են եղել։ Հիմա մեկը հարցն ասենք նույն ազգային ժողովի նախագահ կամ նույն նախկին ԱԾՊետ, հիմա քննչական պետն է Քյարամյան անունը։ Նա, որը որ ստատուս չի ունեցել, ինչ գործ ունեցել այդտեղ։ Այսինքն ինչ սկզբունք է վերցվել այդ մարդկանց թողելու եւ այլոց չթողելու։ Ովքեր են ստորագրել այն անցաթղթերը, իսկ այդտեղ մտնելու համար վստահաբար անցաթղթ է մարդուն։ Առանց անցաթղթի, որը մի քանի տեղ է ստուգում այդ անցաթղթը, մի տեղ չէ։ Ով է ստորագրել։ Այ հիմա ինձ համար ինձ հետաքրքիր է, ասենք ով է ստորագրել այն անցաթղթերը, որով որ այդ մարդիկ մուտք են գործել։ Ես ասում եմ հարցեր, որը մոտ ապագայում, երբ որ գալու այդ քննության ժամանակ, որում կարծում հենց անցաթղթերից է սկսելու։ Անցաթղթերը ով է ստորագրել, ով է հրաման տվել, որ այդ անձանց անցաթղթերը ստորագրեն եւ կապը միանգամից բացվելու, վստահ եմ ասում։ Եվ մարդիկ ներկա են եղել մի վայրում, որտեղ իրենց մասնագիտական եւ փորձառական ունակությունները զրո է եղել։ Ինչու են ունեցել փակ գաղտնի քննարկմանը, որտեղ որոշումներ է կայացել ռազմական օպերացիաների վերաբերյալ։ Այսինքն, եթե իրենք ներս են մտել, ինչ-որ խնդիր իրենք լուծել են, ռազմական առումով զրո խնդիր։ Ահա։ Ուրեմն առնվազն իրենք լսել են կամ առնվազն կարող է այդ խոսակցություն ձայնագրել են։ Հակառակ դեպքում ուրիշ տրամաբանություն չկա, ինչու՞ պիտի ներսում լինեն։ Որտեղ իրանք գործի չեն հասկանում։ Այնտեղ հիմնականում խոսակցությունը ռազմական տերմիններով է։ Մի մարդ եթե այդ գործի ընդհանրապես անցանոթ է, իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր որ ներկա են եղել, իրանք այդ ռազմական գործից արտեղակ են եղել։ Հետաբար ես կարծում եմ միակ հիմնավոր փաստարկը թե ինչու են այդ բունկերում եղել, դա խոսակցություններ ձայնագրելն է։ Այդ դեպքում հարց առաջանում է խոսակցությունում համար է ձայնագրել։
ումա տրվում։ Քննությունը կգա կբարձի սա, ինչպես ասում են, մի ուչստկովի գործա, շատ արագ։ Այնտեղ ինֆորմացիա ինչ ուղղությամբ պիտի արձակվի։ Այդ բոլորը խոսակցությունները, այդ քննարկումը, խոսակցությունը ես նկատի ունեմ քննարկումը։ Առնվազն միակ միտքը, որի մոտ առաջանում է, որ այդ քաղաքացիական անձինք, որոնք որովհետեւ օգուտ չէին կարող այդտեղ տալ, իրենք այդտեղ ներկա են եղել որպես ականջ։ Իսկ ականջ նշանակում է ձայնագրել։ Հիմա ձայնագրել ինչի համար։ Այդ ամբողջ քննարկումը ում համար։ Փաշինյան Նիկոլի համար, այն մարդը չի հասկանում։ Ռազմական գործից կամ որ ձայնագրեցին հետո ինչ կապով է ուղարկում։ Այդ կապերը ինչքանով են անվտանգ, չէ՞, որովհետեւ խոսակցությունը այդտեղ ինքը գաղտնիության ամենաբարձր աշճանն է։ Սովորական կապի միջոցներով չես տեղափոխում։ Պատերազմի ժամանակ այդ կապերը բոլորը խոցել են, հակառակորդը սովորաբար ցկտում է լսել եւ այլն, հա, իմանալ։ Իսկն իմաստը ո՞րն է այդ մարդկանց։ Ես կարծում եմ ձայնագրությունները։ Ձայնագրել ինչի համար, ում համար այդ կարծում իշխանապողությունից հետո շատ արագ པարզ կլինի։ Ում է տրվել, ինչի համար է տրվել, մեր օպերացիաների մասին ինչու են այն գաղտնիության գրիֆը, որտեղ այդտեղ քննարկում են, այդտեղ մատների վրա հաշված մարդիկ պիտի ներկա լինեն։ Եվ անգամ հրամանները, որ կազմում այդ որոշումներից հետո հրամանները այնպես է կազմում, որ ինֆորմացիայի արտահայտություն չունի, որ հակառակորդը չիմանա, որտեղ հակառակորդը ունի հետախուզություն, հա, գործակալական ցանց, որը աշխատել է։ Դե դրանց դեմը առնելու համար քո հակահետախուզությունը չէ՞ պետք է աշխատի անպատասխանաբար։ Այդ համար են Թաշկինակի օգտագործած նման Փաշինյան Նիկոլ հետախուզության հակահետախուզության վարչության պետեր անուն, որովհետեւ ոչ մասնագետները իրենց, ասենք, տեղում չլինեն։ Եվ իրականությունն է սա, Գառնիկի հիմնականում կարծում սա է, բայց այն մեղադրանքը, որ սուտ մատնության դրվել է, Եվ մի շարք մարդկանց դեմքեր պատրաստ, Անայի ներկայությունը այնտեղ, Սամվել Բաբայանի գործունեությունը, Ջալալի գործունեությունը, Սամվել Բաբայանը հրապարակավ գործունեությունը, կպարեցես թե ինչ են արել այնտեղ։ Հրապարակավ Սամվել Բաբայանը ասում է, ստեղ ընդհանրապես խորհրդական է եղել։ Կա տեսագրություն ակնհայտ Շուշիին, երբ որ ադրբեջանցիները վերցնում են, մերոնք հետ վերցնելու գործողություն են մշակում։ Տեսագրությունը կա։ Եվ տարօրինակ այս բունկերում այդ փակ խոսակցությունը, փակ քննարկումը ինչ-որ մեկը կամերա է աշխատացնում։ Եվ այդ տեսագրությունը կա, որտեղ Սամվել Բաբայանը հանձնարարականները տալիս, հրամանները տալիս, հորդորում, այսինքն ինքը միայն խորհրդականի ստատուս չէ, որ ինքը այդտեղ հրամանատարի ստատուս է ունեցել, մեկ եւ երկրորդ ինձ համար տարօրինակ էր, որ ասենք նման տեսագրություն կա, ինչ-որ այդ խոսակցությունը ինչ-որ մեկը պիտի նկարի։ Այդ նկարելը քիչ է նաեւ համացանցում է հայտնում։ Այսինքն ես ուզում ասեմ գաղտնիության բացարձակ զրո աշճան է դրել։ Հիմա այդ նկարահանումները որտեղ են հասել, թուրքերը ոնց են իմացել, բնականաբար հակառակորդը փորձում է քո պլանները նախորդ իմանալ, քո քայլերը իմանալ։ Երբ որ իմանում է, ինքը արդեն գործողության մեջ չմտած, ինքը արդեն հաղթած է։ Որտեղ գիտի դու ինչ ես անել, կանխարգել ինչ քայլեր կանի, քեզ քարված ընդեղից որտեղ դու չես սպասում։ Բայց այսպես են պատերազմները նաև հաղթում։ Իհարկե, բայց ինչու հիմա Պարոն Նահապետյան, տեսեք, այս ամեն ինչը պայթեցրեց պարոն Իսագուլյանը պատերազմից անմիջապես հետո, որ ինչ այլանդակ դավաճանական մեխանիզմով ծրագրով հանձնել են երկիրը, ովքեր հիմնական անունները հստակ դրող, ինչու հիմա է, չեն համարձակվում այն ժամանակ, թե իրականում այս թուրքական փողերի պայթեցումն էր, որ արդեն հասկացան, պարոն Իսագուլյանը շատ բան ինֆորմացիայի է տիրապետում եւ պետք է նրան մեկուսացնել։ Ես կարծում եմ դա ավելի շուտ կապված է ավելի շուտ արտաքին գործոնների հետ, իսկ ինչ նկատի ունեմ արտաքին գործոն ասելով, դա Փաշինյան Նիկոլը, այսպես ասենք, կամ նաև այն օրվա իշխանությունները, որոնք որ կան, իրենք որոշակի ժամանակահատվածի որոշակի գործառույթների համար են։ Հիմա, ինչպես ասում են, իրենց գործողությունների վերջին փուլն է։ Այսինքն ստորագրել դելիմիտացիա, դեմարկացիա, խաղաղության պայմանագիր եւ ինչպես ասում են, մավր արեցիր գործը մավրը կարող է հեռանալ։ Հիմա այսինքն իրաց վերջին փուլն է։ Հիմա իրենք որպեսի չեզոքացնեն այդ վերջին փուլը երկարաձգեն, իրենց համար խնդրեմը այդքան առուշը չի։ Ես վստահաբար եմ ասում։ Քան Գառնիկի նման մարդիկ, որոնք այդ բացահայտումները ուղղակի բանը պատրում են սրանց դիմակը այն պահին, երբ որ իրենց այն ինչպես ասում են հայ-հայը գնացել է, վայ-վայնա։ Այսինքն իրենց գնալու վերջին ժամկետն է։ Գառնիկը ինքը խնդրեմ է դառնալու։ Եվ այդպես չի որ Արուշը տարածքի հետ, ես կներեք Աշոտի մասին ես մոռացա, երբ որ ասում էի Արուշ Հողպավ, նաև Աշոտ Մինասյանը։ Բայց ես տարածքները տալու պահ Գառնիկը սրանց դիմակը պատրելու այն պահին, որտեղ իրենց վարկանի շարավելագույն ընկնում։ Հիմա պատկերացեք, վաղ ջեմիսուրը ասեն Գառնիկը մի հատ փաստական տվյալ է անում, ասենք այդ նույն 40 միլիոնի հետ կապված փաստաթղթով։
Ադրբեջանը Հայաստանը փոխանցել։ Ձեռք է գցում մարդը, չգիտեմ, դա միգուցե հնարավոր է։ Ինչ է կարծում, այդ փաստը, որտեղ Փաստի թե չէ, հա։ Չէ, ակնհայտ է մարդ, հիմա գիտեք ոնց, խնդիրը այն է, որ այս փաստերը երբ որ բերվում է, իրականում հասարակական կարծիքի վրա ազդելու միտում ունի։ Գործնականում ինքը այլ process չի սկսում։ Իսկ հասարակական կարծիքը, եթե հիշեք 18 թվականի Փաշինյան Նիկոլի իշխանության հեղափոխական օրերին, մատների վրա հաշված մարդիկ կային, որոնք այդ վտանգի մասին ասում։ Մատների վրա 10 մարդ, որ համարձակվում էին գոնե։ Չէ, գիտակցումը կար, բայց համարձակությունը որոնք ասում են, այո։ հա, բայց գիտակցումները շատ փոքրաթիվ մարդկանց մոտ են։ Իսկ հիմա կարծում եմ անգամ չափելի չի 18 թվականի ապրիլ-մայիսին այդ մարդկանց քանակը եւ նրանք ովքեր որ այսօր գիտեն, չէ՞։ Ճիշտ է, պարոն Ահապետյան, բայց մյուս կողմից կյանքը նաեւ ցույց տվեց, որ այս մարդը առանց աղ քաշելու էլ կոտորած էլ երկիրը հանձնել հիմա շարունակում է Սյունիքը հանձնել եւ տեսնում ասեց այս մարդը հիմա ինչի է վախենում Գառնիկ Իսագուլյանի, կարծում եք Այո։ Վախեցող մարդը այսպես արագ տեմպո հայրենիքը կշարունակի հանձնել, կամ Թուրքի ներկայությունը բերել Երևան։ Ուրեմն ինքը ինչ որ անում է, շատ հաճախ իր գործողությունները ելնում են իր ներքին վախերից։ Օրինակ, երբ որ ինքը դաժանություն է, ասենք մարդկանց ստորացնելով որ տանը ձերբակալություն, Այո, անում է, դա իր վախերի մասին է խոսում։ Ասենք մարդը վախում է ինչ որ մեկից, հիմա ձեր իշխանություն կա, ասում է նվաստացրեք, ստորացեք, որ ինքն էլ վախենա։ Ումը որ անում է Այո, այդ առաջին հերթին ինքը իր ներքին վախերն է ուզում սպանի։ Իդեպ այդպես նույնիսկ ազգ կա։ Մեր մեծերից մեկը Հայկ Ասատրյանը, նաև փիլիսոփա, քաղաքական գործիչ, մտածող Նժդեի իր ընկերներից մեկը շատ հրաշալի ձևակերպում ունի թուրք էթնոսի բարոյական նկարագրի եւ էության մասին։ Ես չեմ ուզում ամբողջը բացել, ինքը ասում է թուրքը իր բնույթով վախկոտ է։ Եվ հաճախ ասում է, երբ որ թուրքը իշխանություն է ունենում, իր մեջի վախերը սպանելու համար իր ենթակա ժողովուրդներին կամ այն ժողովուրդներին, որոնց դեմ ինքը պատերազմում է, առավելագույն դաժան է։ Այդ դաժանությունները որ թուրքն արել, որոնց է այլ ազգ, մեկ ուրիշ այլ ազգերի, թուրքը միայն հայերի հանդեպ չի եղել։ Ահա։ Ինչու, որտեղ ասում է թուրքը այլ ազգերի նկատմամբ դաժանություն անելուց ինքը իր մեջի վախերն է խեղդում։ Եվ այդ գործիքը թուրքի այդ ձեռագիրը լավագույնս Տրանսիլվանիայում, Ռումինիայում մի նախկին իշխան կար Դրագուլա։ Ինքը որը դաստիարակվել էր հայրը այդ տարածքում Օսմանյան կայսրություն սուլթանի կողմից նշանակված իշխան էր։ Ինքներ տարել էին Ստամբուլում կրթություն տալ, որովհետեւ որտեղ բերեին։ Ապրելով թուրքական միջավայրում ինքը հրաշալի վերլուծել ու գնահատել է, թե ինչ ասել է թուրք։ Երբ որ հորը ոչնչացնում են թուրքերը, տղային են բերում իշխանության։ Տղայի առաջին գործը ի՞նչն է լինում։ Սուլթանին ասում է ես հարկ չեմ տալիս քեզ։ Սուլթանը մի հազարանոց զոր կաղարկում, որ հատուկ նշանակության, որ այս իշխանին պատժի։ Գիտեք ինչ անում իշխանը։ Ծուղակ է սարքում, քանի որ նաև թուրքերի ռազմական մարտավարությունն է ուսումնասիրել, իրեն պատրաստել են, չէ՞, որպես վասալային երկրի ղեկավար։ Ուրեմն բավական խորագետ կերպով այդ զորքի մեծ մասին կոտորում է, մյուս մասին գլխատել է տալիս, հետո իր զորքին հրամայում է այդ գլուխները մաքրել եւ իրենց ճաշ ուտել այդ ուրեմն բանի մեջ, գանգի մեջ, որպես աման օգտագործել, մյուսներին թցի հանել։ Մի քանի տասնյակ թուրքեր ողջ են թողում, ասում են գնացեք սուլթանին պատմեք։ Այսինքն ինքը սուլթանից ավելի վայրագա։ Երբ սուլթանի մտքով անգամ չէր ասում, թե մարդուն ինչ է կարելի անել։ Եվ գիտեք ինչ, այս վայրագությունը անցնում է։ Բայց սուլթանը որոշակի ժամանակ ասում է, չէ, այս տարածքից առայժմ հիմա գործ չունեմ։ Փորձում է իրեն սպանել, իշխանին սպանել դա։ Հիմա ասածս ինչ է, եւ երբ որ մարդու մեջ ինքը վախկոտ անձնավորությունն է, իր վախերը խեղդելու համար, որ ցույց տա ինքը վախկոտ չի, իրենից թույլի նկատմամբ առավել դաժան է։ Այսինքն անբնական, անմարդկային, անընկալելի դաժանություն հանդես բերում։ Մարդկանց գետնին փռելով, ստորացնելով, տանելով, որը որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում, այդ իր մեջի վախերն է խեղդում։ Եվ հետաբար ես դրա համար եմ ասում, իր մեջի վախերը խեղդելու համար ինքը ցանկացած կարմիր գիծ կարող է ասել։ Հիշում եք կանանց աղջիկներին ձերբակալության ժամանակ, ցույցերի ժամանակ ինչ բռնություն։ Այսինքն ոստիկանությունը չէր ամանաստացել, պատկերացնում եք, քաշել, ծեծել, եթե մի կնոջ կամ աղջկա նկատմամբ նախորդ իշխանությունների ժամանակ ոստիկանը թևը քաշում էր, կարող է մի քիչ ավելի կոշտ, դա դառնում էր միջազգային տարբեր մարդասիրական հայտարարության պատճառ, չէ՞։ Առնվազն, չգիտեմ։
Հա, իսկ մեզ հա։ Եվ հետաբար նոց եմ ասում, նրանք ովքեր որ այսօր իշխանություն են, իրանց իշխանությունը իրանք շատ է գիտեն, երևույթ իրականում մազից է կախված։ Իսկ այդ մազից կախվածը աշխարհակրթական իրենք գիտեն, տեսնում է ինչ անում եմ, չէ, իրենց իշխանությունը ընտրված մարդկանց ասեմ դες իրենց իշխանությունը ժողովրդով չի փոխվելու։ Իրենք վստահաբար գիտեն, որ հետևաբար ինչի է բանանում, եթե որտեղ գիտի նրանք ովքեր որ իրան բերել են։ Ինքը մի օր չէ, դա այդ օրը շատ մոտ է։ Բայց հիմա ինքը տեսեք ծառայություններ է մատուցում, Ռուսաստանաբնակ փորձագետ, օրինակ Անդրանիկ Միրյանյանը, չգիտեմ ծանոթացեք, մի հոդված հրապարակել Ռուսաստանի կողմից թույլ տված 3 խոշոր սխալները, ինչ սխալները, եւ այնտեղ հիմնական մեխանիզմը մեկն այն է, որ չեն հասկանում, որ այս մարդը այլ տեղեր ունի։ Ինչքան էլ ինքը փորձի ցույց տա, որ այդ ծառայողներին հիմա արդեն ենթարկվում է եւ այլն, ինքը այդ տեղերը արևմտաթուրքական եւ բարձ այդ շահն է պաշտպանում։ Հիմա Ղազախստանին գալիս ենք այստեղ, հա, հիմա ասում եք այդ տեղերը պիտի փոխեն։ Հենց 3 չառաջ օրը շատերը խոսում, ասում են ով պիտի լիներ Հայաստանում իշխանություն, որ այդպես միանգամից ինքնահոժար, սա էս ուզում Ռուսաստան, սա է ձեր թե ահա, ես պատրաստ եմ, ես անում եմ, եւ այսպես ինքը նորից երկարաձգեց, եթե արտաքին ուժերի մասին է խոսքը, երկարաձգեց իր իշխանությունը։ Ես մի փոքր այլ մոտեցում ունեմ, իր տեղը ով է լիներ, երկու ընտրություն ուներ Ղազախստանի դեպքերի հետ կապված, երբ որ ինքը նախագահության պատասխանատուն։ Այսինքն Հայաստանը 1 տարով ռոտացիայով ըստ կանոնադրության 1 տարի ՀԱՊ-ի ղեկավարություն։ Գլխավոր քարտուղարը այլ բան է ՀԱՊ-ի, հա։ Նախագահ, խորհրդի նախագահ, Հայաստանի երկրի ղեկավարն է։ Հիմա երկու ընտրություն կամ ասում եմ ես այն ինչ որ դուք ասում եք ես չեմ անում, այդ ժամանակ նույն պահին հարց է առաջանում Հայաստանի ՀԱՊ-ի անդամակցության հարցը։ Որտեղ քարտուղարությունը որոշում ունի եւ ներկայացնում է ՀԱՊ անդամ երկրների ղեկավարներին։ Իսկ եթե ինքը վստահաբար իրականացնում է այն պարտավորությունները, որ Հայաստանը ունի, ինքը սիրահոժար անում, դժկամությամբ անում, դա էական չի, դա զգացմունքային հարցույց է։ Ինքը պարտավոր անում։ Իր տեղը ով Հայաստանի որ նախկին նախագահ լիներ, ոնց եմ ասում, կամ դե ասել Հայաստանը ՀԱՊ-ից դուրս է գալիս, որը որ չէր լինի, չէին ասի, վստահաբար չէին ասի, որտեղ իրենց ժամանակա մտնել ՀԱՊ-ի մեջ, ուժեղացել եւ այլն։ Եվ բնականաբար տանային ինչ որ ՀԱՊ-ի գործառույթն է։ ՀԱՊ-ի գործառույթով, այո, եթե մի երկիր դիմում է ՀԱՊ կանոնադրության 4-րդ հոդվածի համաձայն այն հոդվածի, որ մենք քանի պատերազմի ժամանակ եւ դրանից հետո ինչքան են բարձրացել միջու Հայաստանը 4-րդ հոդվածում ՀԱՊ-ին չի դիմում, ինչու։ Իր 4-րդ հոդվածը ագրեսիա է ձևակերպում մի երկրի ՀԱՊ անդամ երկրի նկատմամբ, որի մեջ 4 ենթակետ կա։ Ինչ ասել է ագրեսիա։ Անվտանգության վտանգ, կայունության վտանգ, տարածքային ամբողջականության վտանգ եւ ինքնիշխանության վտանգ։ Հայաստանը 2021-ի մայիս 12-ին Ադրբեջանի կողմից Հայաստանի որոշակի տարածք Սև լիճ կոչվող տարածքով բռնազավթվեց, հետո դա տեղափոխվեց նաեւ Վարդենիցի շրջան, Եղարքունիքի մարզ, հետո դա եղավ Սիսիանի մոտ հայտնի Փայլասար կոչվող բարձունքով, որ Ադրբեջանը մտել է։ Ինչու Հայաստանը առ այսօր չի դիմում ՀԱՊ-ին 4 հոդվածով։ Դիմել է միայն մայիս 12-ի այդ հայտնի դեպքերից հետո երկրորդ հոդվածով խորհրդատություններ։ Իսկ օրինակ Ղազախստանի նախագահ ՀԱՊ-ին 3 օր հետո ամսի 1-ին սկսեց արևմտյան հատուկ ծառայությունների հիմա արդեն բացահայտված է կենտրոնը, որտեղ են ուժերը, ովքեր են եւ այլ Ղազախստանի հետ կապված, դիմեց 4 հոդվածով։ 4 հոդվածով ասեց իմ երկրի կայունությունը եւ անվտանգությունը վտանգված է 2 հոդված, 4-րդի 2 ենթակետով։ Եվ իրեն կոնկրետ ՀԱՊ-ը քննարկեց, իրավիճակը գնահատեց եւ դրական արձագանքեց։ Հայաստանը այդ առումով այնքանով ձևական իր ստորագրությունը կամ Փաշինյանի կոլեկտիվ եւ գնահատում են ինքը շատ ակտիվ է, դա էական չի։ Հիմա կարող է ինքը իր մեջ որոշակի այդպես մոտեցումներ ունի, ասենք այնց առավել ցույց տալ, որ առավել հավատարիմ է եւ այլն։ Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը այդ մարդկային սեթերեթանքները առողջ չէ։ Արդյոք գնահատում են գործերով։ Օրինակ նույն Ռուսաստանը գնահատում է Փաշինյան Նիկոլին հետեւյալ գործով։ Երբ Միացյալ Նահանգները 110 պետությանը հրավիրեց հերավար քննարկում կազմակերպել Բեռնակ խորագրով հանուն ժողովրդավարության, որ իրականում զորակոչել պետությունների Ռուսաստանի եւ Չինաստանի, որի մասին Ռուսաստանի եւ Չինաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շատ կոշտ արձագանքեց, Հայաստանը մեկ էլ լինելով Ռուսաստանի
ռազմաքաղաքական եւ տնտեսական դաշնակիցը հայտնեց ամեն ճամփա։ Այ Ռուսաստանը այդ քայլն է գնահատում եւ պահը գալու է։ Բայց սա էլ կգնահատի, պարոն Ալթունյան, առանց քննարկման։ Չէ, ինքը սա չի կարող Փաշինյան Նիկոլը, ինքը չէր կարող ասել, չէ, ես բանը հետ եմ կանգնում այդ քայլից, կամ ես զոհ չեմ ուղարկում, դա հիմնավոր ինչ չի եղել։ Մեկը ուրիշ մեկը լիներ, ձգձգեր, Չէ, դա Հայաստան երկրի վնաս կլներ, վստահաբար, Հայաստան երկրի լուրջ խնդիրներ կունենար։ Դե բնականաբար Փաշինյանի համար սա հնարավորություն է ցույց տալ, որ ինքը այնքան ինքը Հռոմի պապից ավելի կաթոլիկ է։ Այ ռուսներն էլ ցույց տա, բայց ես նորից եմ ասում, Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը նման պարզամիտ քայլերով ոչ կարող է խաբել, ոչ կարող է սադրել։ Նրանք հստակ գիտեն քո երկրի ղեկավարը ով է, ինչպես ասում են, քանի մորից կատկերած տղա է, այդ բոլորը գիտեն։ Հիմա Ղազախստանի պահով, Ղազախստանում եղավ նույն իրադարձությունը, փորձը, ինչ որ մեզ մոտ, մի տարբերությամբ։ Հայաստանում իշխանությունը հանձնեց Փաշինյան Նիկոլին։ Ղազախստանում նախագահային փորձում էին ստիպել, որ ինքը իշխանություն ազդի չանցած։ Միջև հիմա դեռ հայտնի չէ թե ով է առաջնորդը։ Հայտնի։ Եվ այնտեղ նաև ներկայիս նախագահի եւ Նազարբայևյան թևի հարցը կա։ Ղազախստանում առես վերջին պահը ամբողջ իշխանությունը բացարձակ առումով պատկանում էր Նազարբայևին։ Լինելով անվտանգության խորհրդի թիմը պատասխանատու, խորհրդի նախագահ։ Ուրեմն ֆինանսական հսկայական լծակներ տիրապետելով նավթի, գազի, ուրանի այդ ամբողջ մեծ Բրիտանիայի եւ Ամերիկայի ընտրված այդ հանքաշնաբերության մեջ ինքը իր բաժին ունի։ Հաջորդը կադրային քաղաքականությունը։ Այդ պետության հիմնադրամի նշանակած մարդիկ։ Այսինքն եւ նրան ինքը բերել էր մեկին, որը այդպես դիվանագետ, ժպտացող, թիմ չունի, կուսակցություն չունի։ Այսինքն այդ մարդը առավելագույն կառավարելի է։ Նազարբայևը այդպեսի մեկին։ Ես չեմ բացառում, որ սկզբունքորեն, ասենք, այդ անձը շատ ավելի խորագետ է, քան Նազարբայևը պատկերացնում էր։ Այնպես ինչպես 1999-ին եւ Վլադիմիր Պուտինին թույլ տվեցին, որ գա իշխանության, վստահաբար Միացյալ Նահանգները, որոնց իրական լծակը 7 բանկիրներ էին, Սիմի բանկիրշինը կոչված, Գուսինսկի, Բերեզովսկի, Խադարկովսկի։ Այսինքն դու քեզ բերել են իշխանության ձևական, որովհետեւ քո ստորագրությունը վերցնում, բայց իրական իշխանությունը իրաց։ Ես մեկ-մեկ ստացվում է։ Հիմա ես կարծում եմ, որ Նազարբայևի հաշվարկ էս անձին բերելով տոկայում եւ եւս նույն ծուղակի մեջ ինքը հայտնվեց։ Հիմա եկել է պահը, որ Ղազախստանը պետք է պայթեր, բայց կարծում եմ այդ պահը ճիշտ պահ չէր արևմուտքի համար պայթացնելու։ Դա Վլադիմիր Պուտինը հասունացրեց ժամանակից շուտ։ Հասունացրեց դեկտեմբերի 15-ի հայտնի այդ երկու փաստաթղթերով վերջնագրի, որը տրվեց Ամերիկայի եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրներին։ Այսինքն process-ը իրականում սկսեց Ռուսաստանը։ Ամերիկան սկսում է արձագանքել այդ process-ին, այդ վերջնագրին։ Եթե ընդ որում Ամերիկան ըստիս պլանավորել էր, որ դա լինելու է հունվար-փետրվար ամիսներին, Գարնաշեմին, երբ որ Չինաստանում նաև օլիմպիական խաղերն են։ Եթե հիշեք 2008-ի օգոստոսի 7-ին եւս օլիմպիական խաղեր էին ամառային եւ Վրաստանի օպերացիան ամերիկացիք արեցին, երբ որ Վլադիմիր Պուտինը վարչապետ Մեդվեդևի հետ գտնվում էին Պեկինում։ Այդ օպերացիան իրականում փետրվար-մարտ ամսին լիներ։ Ռուսաստանը արհեստական հասունացեց process-ը, այսինքն ինքը արեց քայլեր, որտեղ Ամերիկան դի պատասխաներ, այդ պատասխանների մեջ Ռուսաստանը բնականաբար հաշվել էր, որ Ղազախստանը պայթեցնելու օպերացիան եւս մտնում է իր դեմ կարևորագույն գործողությունների գործիքակազմի մեջ, այնպես ինչպես օրինակ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակատիկին Ուլանդը ասում է SWIFT-ը կանջատենք բանկային փոխանցումների։ Այդ ինչպես ասում են ռուբելնիկը գտնում է ԱՄՆ-ում։ Երբ անջատում են Ռուսաստանը բազում խնդիրներ է տնտեսական ունեն, կամ Ռուսաստանի ակտիվները, որ գտնում է Նյու Յորքի բանկում, ասում են սարեսն է, այդ փող չընկտած է։ Ձեր կուրսներ, ռուբլու կուրսներ, չգիտեմ որտեղ կազմի, աստղաբաշխական թվերի։ Եվ բնականաբար Ռուսաստանը հաշվել էր, որ Ղազախստանը եւս այն հարվածային ուղղություններից մեկն է, այդպես մեր տաղավարից բազմիցս ասել են, ես ու Գառնիկ Իսագուլյան, որ հաջորդը Ղազախստանն են պայթացնելու։ Պայթացնելու համար Ղազախստանը պիտի ունենա, ասենք, գրոհայների մեծ բանակ։ Այդ գրոհայների մեծ բանակը գտնվում էր ազգությամբ Ղազախ, Կիրգիզ, Qırğız, Ուզբեկ, գտնում էին դրանք Աֆղանստանում։ Հիմա Աֆղանստանից ամերիկան զորքեր հանեց։ Իրականում Աֆղանստանի իշխանությունը կառավարման առումով ամերիկան տվել է Թուրքիային եւ պատական չէ օդանավականները ամբողջ գտնում են Թուրքիայի զինված ուժերի
Թուրքիայի եւ Կատարի իդեպ։ Կատարը ֆինանսական մասն ապահովում, Թուրքիան ռազմական եւ ապտանգային։ Հիմա այս օպերացիան, որ Ղազախստանում Ամերիկան ստիպված շուտ արեց, այս պլանավորումը կար, բայց միգուցե դեռ իր վերջնական փուլին չէր հասել։ Եվ Ամերիկան քայլեր արեց։ Իրականում process-ի կառավարիչները կրկին անգամ Բրիտանիայի արտաքին ռազմական հետախուզությունի վեց, որը Կիևում շտաբ կենտրոնը, շտաբ կայանը գտնվում է Կիևում եւ Ուկրաինայում է գտնվում ընդդիմության առաջնորդ կոչվածը, որը 90-ականների վերջին էներգետիկայի նախարար եղել Նազարբաևի կառավարությունում, BTA բանկի ղեկավարն է, սեփականատերն է, իսկ բանկային համակարգով եւ ընդերքի արդյունահանմամբ էներգետիկ, նավթ, գազ, ուրան։ Ինքը փաստորեն Ամերիկայի եւ Անգլիայի իրական պարտներն է։ Ղեկավարը Ուկրաինայում է, ռեզիդենտուրան գտնվում է Ուկրաինայում։ Իդեպ ասեմ, երբ որ Ղազախստանում, այսպես ասենք, ով գինը բարձրացրեց, հետաքրքիր է։ Այդ անկապ օդից վերցած, երբ որ ժողովրդի մեծ մասը հեղուկ գազ է օգտագործում մեքենաների, երկու անգամ գինը բարձրացնում են։ 60-ից դարձնում են 120։ Այսինքն արհեստական մի հատ բան են անում, լիցք են տալիս, որտեղ մարդ ասի ոնց։ Իմ տունը գոնե այս մեքենան է պահում, տաքսի են վարում, չգիտեմ, գյուղատնտեսությամբ են զբաղվում եւ այլն, թանկացնում է երկու անգամ։ Այսինքն մի բնական ազդակ, որտեղ մարդիկ փողոց դուրս գան, բայց իրականում այդ մարդկանց փողոց դուրս գալ ինքը շուտ է։ Բուն նպատակը որն է։ Բուն նպատակը այդ տեսանք Ալմաթայում։ Ուրեմն զինվորական, ուրեմն տեղամասերը, զորամասերը գրավելը, անվտանգության զորանոցները գրավելը, ուրեմն խոշոր բիզնես, ուրեմն կենտրոնները գրավելը եւ թալանելը, մարդկանց ոստիկաններին եւ զինծառայողներին բռնելուց հետո գլխատելը։ Եվ պարզվեց, հիմա շուտով դուք կտեսնեք, քանի որ ըստ իս համոզված եմ, որ այդ այսպես կոչված գունավոր հեղափոխությունը, արյունով գունավոր հեղափոխությունը մեր մոտ 18-ին անարյուն էր։ Ես կարծում եմ Սերժ Սարգսյանը հաշվել էր նաև արյան ճանապարհը, Ամերիկայի իշխանությունը հասեց, որը ճունենային կերի 4 տեղ կլներ։ Իսկ մեր մոտ կլներ։ Եվ դա նախադեպ 2008-ի մարտի 1-ին մենք տեսել ենք, որ պատրաստ են նախորդ իշխանությունները արյուն թափելու։ Ահա։ Եվ հետաբար եւ արեցին, ուղղակի ձախողվեցին։ Հիմա 10 չէ, 2008-ին, այո, իրանք ձախողվեցին, հա։ Չէ, չհասան նպատակին, բայց այդ ճանապարհի վրա։ Այսինքն Սերժ Սարգսյանը հաշվել է, որ 18-ին եթե ինքը գնա կոշտ քայլերի, սկզբունքորեն, արդեն գործ ասել է, որ կարող է այստեղ արյունով ճանապարհ գնալ, էլի։ Ինչև է։ Սա տեսակ է դա, որը իրավունք ունի գոյություն ունենալ, այնքան որքան նաև այլ տեսակետ իրավունք ունի։ Հիմա վերադառնանք Ղազախստանում եւ Ղազախստանում սկսեցին մարտական 13 մեծ քաղաքներում միաժամանակ սկսեց ապստամբությունը։ Կազմակերպված ջոկատներ, ընդ որում ջոկատի հրամանատարները ընդ որում կարմիր գույնի սպորտային համազգեստ, որպեսզի իր հրամանները ձեռքերով, հայացքով, բղավոցներով շատ արագ խումբը, որտեղ այդ ժխորի մեջ շատ դժվար է, ասենք, ռացիաները աշխատացնել, հեռախոսկապը, երբ որ կարող անջատվի, չէ՞։ Միայն այդ գույնով համազգեստով իսկ այդ նկարածները կան, դա ուկրաինական սցենարով։ Ուկրաինայում այդպես էին անում։ Ես կոնկրետ կարմիր գույնի համազգեստ էին հագել եւ իրենց հրամաններն են կատարում, խմբերի ղեկավարներն են իրենք։ Հիմա իրանք զենք, այո, զենքին տիրապետեցին։ Եվ խնդիրը առաջինը գիտեք որն էր։ Ալմաթայի օդանավականը գրավել, իրանք գրավեցին։ Իսկ ինչու համար։ Գիտեք, Ուկրաինայից արտահերթ 4 ռեսպտիլիներ իքնաթիռների։ Եվ Ուկրաինայից գալու էր, այսպես ասած, վտարանդի ապագա կառավարությունը։ Դա պլանավորված էր 4 իքնաթիռ դիշնեին Ալմաթայի Այդ առաջ ինֆորմացիա տարածել Ռուսաստանի դաշնությունից հայտարարել են, որ ռուս խաղաղապահները вместе с казахскими силами Ղազախ ուժայինների հետ միասին արդեն իրենց վերահսկողության տակ են վերցրել Ալմաթայի օդանավականը։ Շատ կարևոր է։ Այո, եւ տակայնն էլ հայտարարել է, որ կգնա Ալմաթայում 20000 բանդիտ հանրեններ են։ Դուք պատկերացնում եք, այսինքն դա պատրաստված զոր կա, բանակ է։ Հիմա մենք ասում ենք ինչու Փաշինյան Նիկոլի դեմ կազմակերպված ցույց չեն կանում, որտեղ այդ կազմակերպվածությունը իրենք երկու կարևոր բաղադրիչություն ունեն։ Դրանք մասնագետներն են, որոնք կառույցներ են, ջոկատներ են սարքում, մասնագիտական ջոկատներ։ Առաջին, երկրորդ ֆինանսավորումը։ Հիմա ես հարց տամ։ Այսօրվա անդիմություն կոչվածը ունեն այդ մասնագետները եւ այդ ֆինանսները, որ կազմակերպեն այն ուժին, որը հետո ձեռնոցի նետի իշխանությանը։
Այսինքն իշխանության ասել եմ ինստիտուտների, չէ, ոստիկանությանը, անհրաժեշտության դեպքում բանակին, հատուկ ծառայություններին, ֆինանսական իրաց կարողություններին, չէ, այսինքն դու չափելի լինես, որ փորձ անես իշխանություն վերցնես։ Իսկ այդպիսի փորձ միայն այլ պետությունները ունեն, պետություն ունի։ Եւ հետաբար որ ասում էին բանը, ես այսպես կարողացան իշխանություն վերցնել, իհարկե հեքիաթ։ Ակնհայտ Ղազախստանի դեպքը ցույց տվեց։ Ոչ մի Ղազախստան, Ուկրաինա, Վրաստան, բոլոր տեղերը, այո, բոլոր տեղերը արտաքին միջամտություն, ֆինանսներ, մասնագետներ եւ Ղազախստանը մեր օդանավականը ինչու են վերցրել, սա կարևոր գործոն է։ 4 ռես արդեն ռեսերը ասվել էին, որ գալու են նաև Կիևում գտնվող այդ ընդդիմության առաջնորդի, ես ազգանուն չեմ ուզում սխալ ասել, եղել է 90-ականներին էներգետիկայի նախարար ԲՏԱ բանկի սեփականատերը։ Գալու էր կառավարությունը, դա հարավի մասն է, կա Ղազախստանում այսպես չգրված, բայց հարավ-հյուսիս հակամարտություն, հյուսիսը ավելի շուտ ռուսական ուղղվածությամբ, ռուսալեզու է, հարավը սահմանակից Ուզբեկստան, Ղրղызստան, նաև ույգուրների հետ Ղազախստան բավականաչափ ույգուրներ են ապրում, նաև իրենց հետ Չինաստան։ Ընդ որում ուրանի եւ նավթագազային հիմնականում արդյունահանող այդ հանքավայրերը հարավում են գտնվում։ Եվ մարդիկ նյութապես ավելի աղքատ են ապրում, քան հյուսիսում, այսինքն հարավի ժողովուրդը ինչքան մոտիվացված է, չէ, ասում է, եկել եք թալանում եք, մեզ ձուլում եք, մեզ գաղութացնում եք, ռուսը մեզ իշխում է եւ այլն, մենք գնում ենք մեր երկիրը ազատագրելու, լուրջ մոտիվացիա։ Ձեր հետ էլ երբ որ ասեն ինչ որ վերցնես կոնն է, կարաս գլուխ էլ կտրես, թալանես կոնն է։ Ահա, եւ արդյունքը այն եղավ, որ այդ օդանավականը երբ որ վերցրեցին, իսկ իրականում երկու շտաբ կայանա Կիևում արդեն բացահայտված է, մի 6-ի աշխատակիցներ են կադրային սպաները, որոնք այս օպերացիան ուղղակի ժամանակից շուտ այդ, գիտեք ոնց ռուսները կարողացան արհեստական հասունացնել այդ փուչիկը եւ արևմուտքը քանի որ ամսի 10-ին 12-ին Ռուսաստան ԱՄՆ փոխարգործնախարարների մակարդակով եւ 10-ին 12-ին ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ Ռուսաստան ներկայացուցիչ հանդիպում ալնել իրենք փորձում են այդ բանակցությունների սեղանին ունենալ նաեւ ղազախական այս ապակայուն վիճակը ընդ որում երկիր մոլորակի վրա երկու պետությունների սահմանը ցամաքային սահմանը ամենաերկարը Ռուսաստան-Ղազախստանն է 7600 կիլոմետր Որսի ցույց տամ Ամերիկայի ազդեցությունը Ղազախստանում երկու փաստ են բերում, 3 փաստ, փաստ առաջին 75% գազի նավթի արդյունահանում Ղազախստանը, որի բյուջեի 50%-ից ավելն է լցնում, 75% մեծ բրիտանական ֆիրմաներն են պատկանում։ Երկիր մոլորակի ամենա հանքարատ ուրանի հանքերով պետությունը Ղազախստանն է 25% ամեն տարի տարեկան աշխարհի ուրանի արտահանումը 25% Ղազախստանն անում 80% այդ հանքերի սեփականատերը ովքեր են մեծ Բրիտանիան հաջորդը 19-20 թվականին ամեն տարի 100 մեծ ֆոնդեր դրսի ֆինանսավորել են մոտ 25000 հասարակական կազմակերպություններ ընդհանրապես այդ 100 ֆոնդերից մեկի անունն ասեմ ոսի պատկերացնենք թե ինչ գումարներ ամտել Ղազախստան բաց հասարակության ինստիտուտ Սորոսի հիմնադրամ եւ հետեւաբար Ղազախստանում պատրաստ եղել էր իշխանությունը վերցնելու իրական իշխանությունը վերցնում են այսպես Նազարբաևի կլանը թիմը որը ինքը համատարած տարածել է ինքը իշխանությունը այս իր նշանակած մարդուց վերցնում էր այս ձևով փողոցով հանձնում էր նրանց ում իրան ասում էին իսկ այդ մարդիկ Ուկրաինայից Կիևից էլեկտրիկային ալմաթայիչներ իրենց էր հանձնելու այսինքն ինքը կատարում էր արևմուտքի հանձնարարականը չստացվեց որտեղ այն մարդուն որ նշանակել են երկրի նախագահ շատ ավելի խորագետ է քան իր այդ արտաքին պարզ ժպտացող շատ բարեհամբույր տեսնա ես կարծում որ այդ առումով ռուսները եւս իրեն օգնել են խորհուրդներ տալով իրավիճակի համարժեք գնահատման առումով եւ կյանքը ցույց տվեց որ այսօր հապկը երբ որ գտնում է այնտեղ նա չի գնացել ներքին անկարգությունները ուրեմն թուլացնելու վերացնելու իր խնդիրը այլ է Ռուսաստանի համար ստրատեգիական ինչ երկու կարևոր օբյեկտ կա, որ գտնվում է Ղազախստանում, Սեմիպալաց, իսկ որտեղ ատոմային բոլոր փորձարկումներն են անում, ռուսական զենքի առաջին։ Երկրորդ Բայկոնուրը, որտեղ դիզելանավերն են թռնում։ Հիմա ինչ կարծում որ դա այս դրանից հետո, երբ որ դրանից հետո, ասենք, այս ահաբեկիչներ չասենք, ազատարարներ, ցուցարարներ, որ վերցնեին, չէին վերցնելու այդ օբյեկտները, իհարկե վերցնելու են։ Իդեպ ասեմ ձեզ Բելարուսը եւս նման մի կարևոր օբյեկտ ուներ Ռուսաստանի համար։ Ռուսաստանի օվկիանոսային նավատորմի, ոչ ծովային, տարբեր են։ Օվկիանոսային նավատորմի կառավարման կենտրոնը խորհրդային միջազգային ժամանակ դրվել է Բելարուսում։ Պատկերացնում եք, այդպիսի մի կենտրոն կարող է 10-15 տարում չկառուցես։ Իսկ եթե Բելարուսում Լուկաշենկոին տապալում էր արևմուտքը, օպերացիան կառավարում էր Լեհաստանից։
Լուկաշենկոյի տապալման վերցում էր նաև այդ կենտրոնը պատկերացնում այսինքն ամբողջ ռուսական ատոմ օվկիանոսային նավատորմը այլուց զրոյացում են կառավարման բան չկա նույնը հիմա է ասում Ղազախստանում եւ հետաբար Ռուսաստանում շատ վտանգահարույց է եւ Ղազախստանը ինքը դառնում է միաժամանակ 7600 կիլոմետր չպաշտպանված սահման որտեղ Ղազախստանի ու Ռուսաստանի միջև սահմանները զինական առումով չպահում դա բանը մաքսակետեր է դրանց եւ հիմա ովքեր են այդ բայվի կոչվածները երկու ճանապարհով են եկել Ղազախստան բերվել ճանապարհ առաջին Աֆղանստանից նաեւ ազգությամբ Ղազախ, ուզբեկ, ղըղыз, որոնք Թալիբանի անդամներ են եղել, կռվել են ամերիկացիների դեմ, ռուսների դեմ, դրանք տեղի նաեւ բայվիկները Թալիբանի անդամներ եկել են ուրեմն Ուզբեկստան, Ղըղızստան եւ անգամից Ղազախստան, որտեղ Ղազախստանը հարակից սահման ունի Ուզբեկստանի եւ Ղըղızստանի կամ Կիրգիզիայի նախկին անվանում իր հետ։ Դրանից ներքև Աֆղանստանն է։ Մյուս ճանապարհը եղել է Թուրքիա, ուշադրություն դարձեք, Ադրբեջան, Կասպից ծովով։ Ղազախստանի արևմտյան մասն է Կասպից ծովի սահմանակից։ Այսինքն այնտեղից էլ են եկել։ Հստակ։ Ավելի որ Թուրքիայի ուրեմն Թուրքիան զրոք ձայն, որից արձագանք չկա։ Ու պատկացում Ղազախստանից ու երկիր մոլորակի տեղեկատվական հոսքերը Ղազախստանի շուրջն է, չէ՞, Թուրքիայում արձագանք չկա։ Ասում են ճիշտ նիշ տրավի։ Մենք ոչ տեսել ենք, ոչ լսել ենք։ Հիմա սա ինչ է նշանակում, որ օպերացիայի մասնակից Թուրքիան հարված ստացավ գոտկատերից ներքև ռուսներից։ Բայց մյուս կողմից ինչ շատ հետաքրքիր է, տեսեք, Նազարբայևի կերպարը մի կողմից կնքահայր ՀԱԿ այս ուղղությամբ, բան նայենք։ Մյուս կողմից մեծ ահռելի կապիտալի 40 միլիարդ կապիտալի մասին է խոսքում, որ դրսի արևմտյան բանկային այդ համակարգերը լեսած։ Մյուս կողմից Թուրանի իդեոլոգն է։ Այո։ Թուրան եւս 2040 թվականի տեսեք, բանկեր ինքը երրորդ լարի վրա սկսեց խաղալ։ Ուրեմն առաջին լարը ռուսական լարն է, երկրորդը արևմտյան լարը, երրորդը թուրքական։ Այդ թուրքականի հետ կապված այս ամեն ինչով հանդերձ ով է ուզում իրեն, այսպես ասած, հեռացնել եւ Ռուսները ասում են հիմա պատերազմ է գնում մեր։ Որտեղ նաեւ ռուսները հասկանում են այդ մեծ թուրանական ծրագիր, կնքահայրը ինքն է, այստեղ հասկանում։ Արևմուտքը հասկանում է, հա, յատմև էս կնքահայրը թվում է թե ինքն է, բայց նաեւ այստեղ ինչպես ասեմ, Նազարբայևի ռուսների մոտ չի։ Իր ոչը Նազարբայև ոչը, այդ միլիարդներն են։ Այո, որը արևմտյան բանկերում են եւ արևմտյան ԱՄՆ-ի Մեծ Բրիտանիայի հատուկ ծառայությունները իրաց վրա Ահա, բայց իսկ կողմից էլ էս նավթավան, էս ամբողջ էս ցանցը դուք ինքներդ մանրակրկիտ ներկայացրեցիք, թե ինչ գումարների մասին է խոսքը, այստեղ վստահաբար Նազարբայևը։ Ինքն է, իհարկե Նազարբայևն է։ Եվ իրեն ասում են հիմա իշխանությունը տիհանձնես։ Իդեպս ասեմ, 90-ականների սկզբներին Վրաստանում կար նախագահ Շևարդնաձե, կարծում հիշում եք։ Դե իրեն ասին իշխանությունը հանձնում է Սաակաշվիլուն։ Ասենք Շևարդնաձեն ասեց Լակոտին իշխանության, ասեց չէ, Լակոտին չես հանձնում, ես ես հանձնում։ Մենք այս Լակոտին նշանակում ենք նախագահ։ Հետո 14 թվականին 2000, ասենք Յուշչեն բանին Յանուկովիչը իշխանություն դի հանձներ Պարաշենկոյին։ Ասենք դի հանձներ սուսպուս։ Հանձնեց, այստեղ մեզ մոտ հանձնելու հանձնեց։ Տակայվը երբ որ նշանակվեց որպես Ղազախստանի նախագահ Նազարբայևի կողմից հիմա պահ եկել է Նազարբայևին ասում են իշխանությունը կանձնես ռեալ իշխանությունն է, ում մենք ենք ասում։ Արևմուտքը։ Այո, ումը մենք ասում ենք։ Այդ չստացվեց։ Ինչու որտեվ Ղազախստան պետությունը բերելով այս արմատականներին, իսլամիստներին այդ գլխատելը իսլամ ֆունդամենտալիստների գործն է, այսինքն նաև այդտեղ կրոնական գործոնն է սկսելու աշխատել 7600 կիլոմետր նորից եմ ասում, հələ մտովի պատկերացրեք, ամբողջ Ռուսաստանի կենտրոնական եւ արևելյան մասը ահաբեկչության թիրախ է դառնալու եւ Աֆղանստանի 15-20 միլիոնանոց այդ զորախումբը ահաբեկիչների, որը որ պատրաստված էր, ուր էին գնալու դեպի Ռուսաստան, պատկերացնում եք Ռուսաստանի վիճակը։ Այս խնդիրը պլանավորած եղել է արևմուտքի կողմից որպես կարևորագույն գործիք եւ հարված Ռուսաստանին, բայց Ռուսաստանը արևմուտքին ստիպեց արհեստական ջերմոցային պայմաններ իրավիճակ հասունացեց, արևմուտքը ստիպած շուտ քայլ արեց։ Սա 2-3 ամիս հետո կաներ։ Եվ այդ շուտ քայլ անելու արդյունքը մենք տեսանք։ Ձախողում է, դուք տեսել եք, ասենք այն նկարանները, որ Ալմատիում կոնկրետ ինչեր են անում։ Եվ ինչեր
թողնվում, որպեսզի այդ վայրագությունները արվեր։ Իդեպ ասեմ առավոտվանից 3 առավոտվանից Ով է նախապատրաստում հաղթում։ ուրեմն դուրս հանվեց եւ զորքը եւ ոստիկանությունը։ Տեղի իշխանությունները հանեցին։ Ասին դե հիմա հեղափոխությունա տեսնենք։ Հեղափոխականները ինչ եք ուզում։ Ասին կառավարության հրաժարականն է։ Ղեկավարը ասեց հրաժարական։ Ազգային ժողովը ասաց խնդիր չի շուտով կլինի։ Հրաժարական կտա։ Նազարբայևի արցանը նետել ինքը վատնա խնդիր չի իհարկե։ Այսինքն իրականում ղեկավարը Ղազախստան ինքը ձյուդոիստ է։ Հակառակորդի հնարքները նաև այկիդո իր դեմ օգտագործում։ Ասեց ինչ որ ուզում եք, ես համաձայն եմ։ Եվ ամենակարևորը ինքը թույլ տվեց, որպեսզի այդ խմբավորումները Ալմատիում անեն ինչ որ ուզում են եւ արդյունքը ինչ եղավ։ Այդ նույն ժողովուրդը տեսավ են վայրագություններ, որ մի օրվա մեջ Ալմատին կարող են ոչնչացնել, սկզբունքորեն շենքերը այլել, բռնություններ, բռնաբարություններ, սպանություններ, թալան եւ այլն, որովհետեւ Վաղչեմիսով ինքը զորքը սկսի կանոն ներքին զորքերը եւ բանակը ժողովրդացի հա այսպես փրկիչներ եկան, բայց սրանց իշխանության են ես բարբարոս ահաբեկիչներին իշխանության տայք եւ արդյունքում եղավ հետեւյալը, այո հապկը գնաց, բայց հապկը այլ խնդիր է կատարում, ինքը ռազմական ստրատեգիական կարևոր նշանցում օբյեկտների պաշտպանությունն է։ Հապկի խնդիրը դա է։ Ձեզ վստահաբար ասում եմ, որ իշխանությունը այսօր Ղազախստանում ունակ է կարգ հաստատելու միայն մի փաստ բերեմ։ Ինքը Ալմատիում իրավիճակը սկսեց վերցնել հսկողությամբ, նոր դրանից հետո է իդեպ դիմել հապկին։ Այնպես չի, որ ինքը Ալմատիում իրավիճակը բացի թողվիճակ ա եղել, ասել է հապկ եկեք ինձ օգնեք, որպեսզի վաղը չմիսօրը նաև քարոզչական դաշտում այսօր Ղազախստանի ղեկավարը ներկայացնի, որ այդպես չէ, այս իրավիճակին տիրապետել եմ, ինքը սկսեց այդ ահաբեկչական խմբավորումների զինական առումով ուրեմն ձերբակալությունը, ուրեմն անհրաժեշտության դեպքում եթե կա դիմադրություն զինված նաև ոչնչացումը, նոր դրանից հետո ինքը հապկին դիվեց, իսկ հապկին դիվեց ասեց եկեք այս ստրատեգիական օբյեկտները սկզբունքորեն, որը ոչ միայն իմ տարածքում է, բայց հապկի ընդհանուր անվտանգության էլեմենտ է, եկեք նաև պաշտպանենք։ Հիմա հապկը գնացել է այդ գործառույթն է իրականացնում։ Ինքը այս նախագահը շատ արագ լուծեց հարցերը, Նազարբայևին տապալեց սկզբունքորեն։ Ես առավել քան ես երեք եմ դրա մասին, երեք ինձ 24 նյուսի տաղավարին հրավիրել, նույնիսկ հարցադրում անողը զարմացավ այդ գործընթացները չի։ Այլևս պարտական է Ռուսաստանը։ Չէ, ինչու է համար։ Ինքը պարտական չի, ինքը ուղղակի լավ գիտի իր բարեկամն ու ճշնամին ով է։ Պարտականություն չի, ինքը այնուամենայնիվ հապկի անդամ է, հապկը ինչ ոնց ասի, ինչ բառ ասի, Ադամջանի չի արել Ղազախստանը։ Սիմոնյանի այդ կետերը, որ այ եթե դուք ուզում եք մենք օգնենք, հետեւաբար այս կետը, այն կետը, 6-7 կետեր մատնանշել, որ դուք պիտի նկատի ունենաք։ Այս դա մի քիչ բան նկատումներով բանել, իսկ Մարգարիտա Սիմոնյանը այդ կետերը հաստատում է։ Ուրեմն Մարգարիտա Սիմոնյանը Պեսկով չի, մի վարքյան։ Դե այդպես չի։ Ես հստակ եմ, այդ կարգի բաները, այո, Մարգարիտա Սիմոնյանը իշխանությունների մոտ կանգնած տեղեկատվական մի կարևորագույն կառույց է ղեկավարը։ Ինձ համար նորություն չի։ Հա։ Բայց սա գիտեք, ավելի շուտ ես Տիկին Սիմոնյանի այդ խոսքերը ես ասում եմ այսպես ի գիտություն Տոկաևի, որ վաղը եթե իսկ քեզ հնարություն տրվելու է նոր կառավարություն, նոր իշխանություններ ձևավորել, դու նկատի ունեցի, որ այնուամենայնիվ որ չսխալվես, որտեղ կարող է էйֆորիա մոտդ լինի, որտեղ իրականում դու ես իրավիճակը բան անելու, վերցնելու ձեռքը, քեզ չթվա, որ եթե դու վերցեցիր, ուրեմն ամեն ինչ կարող ես։ Եթե մենք չլնենք իրականում Տոկաևը հանգիստ գործը միջև վերջ կհասնի, երբ որ ինքը գիտի իր մեջքին հապկը կանգնած է։ Հիմա դուք պատկերացնում եք անցյալ տարի մայիս-հունիսին Հայաստանում հապկի ստորաբաժանումներ այստեղ լինեին։ Կապ չունի մի հոգի։ 5 հոգի լիներ 5 դրոշով։ Այսինքն յուրաքանչյուր երկի դրոշով, այսինքն իրականում այդ երկինն է այդտեղ։ Հայաստանի իշխանությունների կեցվածքը լրիվ այլ են։ Սկզբունքորեն նայում ես ատոմային տերությունը եւ մյուս պետությունները ռազմական առումով եկել մեջքիդ կանգնել են։ Փաշինյան Նիկոլի քայլերը ով էր ուզում լինի ամենավերջին վախկոտը։ Պատկերացնում եք այդ ուժ եկել ասում են դե հիմա արա։ Առ այսօր Փաշինյան Նիկոլը 4-րդ հոդվածը ման է գալիս, չի գտնում։ Այ Ղազախստանի դեպքերով 4-ը գտավ։ Պարզվեց, որ 3-ից հետո 4-ն է գալիս։ Իսկ առաջ 3-ից հետո ինքը որ նայում էր 2-ից հետո 5-ն էր, թե ուրիշ հոդված չկար։ Այս իրողությունների պայմաններում ենք ապրում եւ Ղազախստանի պահով սա մեզ համար ինքնադրական։ Այստեղ հիմա ինչ որ մարդիկ, փորձագետներ, ինչ որ կուսակցության ղեկավարներ ասում են Ղազախստան պետք է այսօր 3 ֆակտորը ԵՄ տարածել է բանը լեսբիների եւ գեյերի մի 10-15 դրսից ֆինանսավորող իրավապաշտպան կառույցներ
հայտարարություն են տարածել, որ Ղազախստան պիտի բան չգնա, զոր պիտի չգնա։ Հա իրանք գերն ու լեսբիները պիտի գնան Ղազախստանում հարցեր լուծեն։ Ասածս ինչ է։ Ուրեմն դրանով են գնում։ Չեն գնում, խնդիրն է որ չեն գնում, հա։ Դե իրենք իրանց մարմնի գրգիրները բավարարելու համար է։ Դրա համար պետք չի Ղազախստան հասնել։ Ասածս ինչ է, որ իրականում այս օպերացիայով, որտեղ Ղազախստանը եւ ՀԱՊԿ-ը առաջներքին Ռուսաստանը հաղթեցին արևմուտքին, սա հաղթանակ է։ Կարելի ասել, դուք եք շտապում այդպեսի հայտարարություն։ Չէ, ես ասում եմ, արյուն կարող է թափվի այլ տեղեր, դիմադրության օջախներ։ Հիմա ոնց որ գիտեք ինչ, 45 թվականին, երբ որ Բերլինը սովետական զորքերը գրավում էին, զոհվում էին նաև սովետական զորքերից, չէ՞, զինծառայողներ, բայց արդեն որոշված են, ընդ որում, այդ խորհրդային միության հաղթանակը որոշվեց Ստալինգրադի ճակատամարտից հետո, երբ որ ֆրոնտալ հակահարձակում եղավ 43 թիվ, հələ 2 տարի կար, չէ՞, մեղմացած մինչև Բերլին, բայց նրանք ովքեր որ զինվորական էին, իրենք ամբողջ պատկերը գիտեին, իրենք հասկանում էին, որ Գերմանիան պարտվելու է։ Գերմանացիներն են հասկանում, իրենք պարտվելու են։ Եթե օրինակ նորագույն ատոմային զենքը չունենայի, դա կարող է վիճակ փոխել, որը չունեցան։ Հիմա նույնը այստեղ թուրքական աշխարհի, սա ոչ միայն Ղազախստանի, ՀԱՊԿ-ի, Ռուսաստանի հաղթանակն է, սա թուրքական աշխարհի այն նկրտումները, որտեղ միջինասիական կամ կենտրոնական Ասիայի երկրները Թուրանի մեջ էին ընդգրկում, հիշում եք, երբ Գորժ Գայլերի ղեկավարը այդ քարտեզը դպրոցական դասագրքերում կա, Էրդողանը նվեր էր տալիս։ Պեսկովի պատասխանը հիշում եք, ասեց, եթե Թուրան լինի, այդ Թուրանը մենք ենք։ Հա, չէ, դուք ով եք։ Ասեց, Թուրանը մեր Ալթայից է, չէ՞ սկսել ժողովուրդը։ Դուք ով եք, դուք մեծ հաշվով հիմա քոչորները եկել եք այլ երկրների։ Դրա պատասխանն է։ Ոչ միայն պատասխանը, Թուրքիային Ռուսաստանը ասեց, քո տեղը այնտեղ է։ Пока не возле Параши, но будет и возле Параши։ Հիմա Թուրքիան միակ տեղ է ամբողջ մերձավոր ու միջին արևելքում, միակ տեղը, որտեղ առավել գործում դերևս կշիռ ունի, Սիրիայում չունի, ընդունում ենք։ Իրաքում չունի, դուք տեսնեք Իրաքում ինչա կատարել, որտեղ այնտեղ Իրանն է շիա մահմեդականությամբ, նաև քրդերը, Թուրքիայից բան չունի։ Եվ ավարտում եմ, ասում եմ, Թուրքիան միայն հարավային Կովկասում առայժմ կշիռ ունի, որտեղ կա Ադրբեջան։ Որ պայն որ Ադրբեջանի ղեկավարը ծանր ու թեթև արեց եւ հասկացավ ինքը որտեղ դիլի, դուք կտեսնեք, որ Թուրքիան կմնա այն փոքր նույն լոկալ տերությունը, որտեղ ինքը կա։ Կանոն կաշխատասխան այս պլանը իրակով ամբողջացնելու համար դեռ ինչքան պիտի պետք գա Նիկոլը Ռուսաստանին։ Այդ գործիքը ինչքան է իրենց։ Եկեք այդպես ձեր տրամաբանությամբ, հա, առաջնորդվենք։ Եվ մի քիչ հարցի մեջ, ասենք վիրավորական հարցադրում կա, ոչ թե Նիկոլի պահով, այլ Ռուսաստանի պահով, որ այդ գործիքը իրանց պետք է։ Սովորաբար իրենք այդ երկրի ղեկավարը բոլորի հետ նույնիսկ վատ ումը որ չի էլ սիրում, երկրի ղեկավարը ինքը աշխատում է։ Նիկոլի խնդիրը Ռուսաստանինը չէ, Նիկոլի խնդիրը մեր խնդիրն է։ Մեր կեցվածքն է, մեր համակերպվելն է, մեր ծնկելն է, ծնկած վիճակում ոտքի չկանգնելն է, որ Ռուսաստանը նաև արձանագրում է մեր այդ վիճակը, չէ։ Եվ հետաբար, եթե մենք ուղղվենք, վստահաբար Ռուսաստանը եւս շատ հարցերում է ձեր ասած ժամանակ ինքը բավականին արագ կխտասնի, բայց քանի որ մենք չկանք, մենք կոչվածը, հա, քաղաքական էլիտան, ժողովուրդը, հասարակական կարծիքը, այդ երեք գործոնը, այդ մենք չկանք, Նիկոլի իշխանության մնալը բավականին երկարաձգվում է։ Մենք որ լինենք, դրան զուգահեռ Նիկոլի իշխանությունը օր առաջ ժամ առաջ փոքրանա։ Շնորհակալություն, ես մեծ հետաքրքրությամբ հետևում եմ եւ խնդրում եմ, որ առաջիկա եթե հնարավոր է, հա, մենք շարունակենք մի շաբաթ անգամ եթե հնարավոր կլինի, որտեղ մեր հաջորդ հյուրը եկել է, այսպես ասած, ստիպած եմ, հա, հիմա փակել հաղորդումը, շնորհակալ եմ։ Հնարավորինս շուտ մեր քաղաքավարականներին մնացեք մեզ հետ մի քանի րոպեից ու եթերում ենք իմ հյուրն է դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Գասպարի Սարգսյան։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։